Ժողովուրդ ջան, այսօր եւս մեկ անգամ խմբային լիլա ենք ունեցել, մեծ գորգի վրա ենք խաղացել, ով չգիտի լիլան ինչ է, ասեմ, որ դա տրանսֆորմացիոն, հոգեբանական, հոգեվոր, շատ խորը խաղ է, ինքը տեխնիկապես է խաղ, ինքը տեխնիկա է, հոգեվոր տեխնիկա է, որը որ թույլ է տալիս ստանալ քո հարցի պատասխանը, ինչի պատասխանը որ դու չես կարող գտնել, ենթագիտակցության միջից է դուրս գալիս եւ ուրեմն հասկանալով, թե ինչն է քեզ խանգարում եւ ինչ է քեզ պետք տվյալ պահին, սկսել քո կյանքը այդ կետից եւ ուրեմն քո կյանքում կսկսվի տրանսֆորմացիաներ։ Իսկ հիմա հատված լիլա խաղից, այսօրվա խաղից, համեցեք։ Քանի որ այսօր ես իմ բոլոր հարցերի պատասխանը ստացել եմ, բայց ինձ հանգիստ չի տալի, որ ես զգացմունքների մեջ միշտ խճճված եմ լինում, էմոցիաների մեջ միշտ խառն եմ լինում, ուզում եմ ներդաշնակություն, բալանս լինի իմ մոտ միշտ, դրա համար ես էլի կկանգնեմ այն հարցի վրա, ինչպես ազատվել մեղքի զգացողությունից, ինչ ձևով, ինչ միջոցով։ Հարցս դա էր։ Ինչ։ 5։ Չէ, պետք է բերես կամ 1։